Վիճակը ողբերգական է։ Մաքուր Հայաստան ծրագիրը մեկնարկում ենք հենց այսօրվանից։ Մեկ ամիս առաջ հնչեց կառավարության ղեկավարի հանձնարականը, որից հետո հանձնարական հնչեցրին նաև մարզպետները։ Հանձնաժողովներ ստեղծվեցին ի նպատակ մաքուր Հայաստան ունենալու։ Մայիսի 27-ին էլ համապետական շաբաթօրյա կդարձավ այսպես կոչված գլխավոր ստուգարքը։ Լոռու մարզի մեծ ու փոքր համայնքներով մարզի բոլոր հաստատությունները անցան բուն գործին։ Համապետական շաբաթօրյակին առաջին ակտիվ մասնակիցներից էր նաև մարզպետանի աշխատակազմը, մարզպետ Նալբանդյանի գլխավորությամբ, մաքրվում է մարզպետանի հարակի ծայգին։ Մենք շաբաթօրյակը դեռ մեկ ամիս առաջ ենք սկսել, որովհետև շատ լավ հասկանում ենք, որ մեկ օրվա մեջ այս տարիների կուտակված աղբը հեռացնել ուղղակի հնարավոր չէ, և համայնքապետարանները արդեն շուրջ մեկ ամիս որոշակի աշխատանքներ են տանում, նաև կազմակերպչական, հիմա արդեն նաև կոնկրետ գործնական աշխատանքներ, կուտակված աղբը հեռացնելու և նաև զուգահեռ աշխատանքներ են հետագայում տարվելու, որպեսի նոր աղբանոցներ չկուտակվեն, և այս առումով համայնքի ղեկավարներին կոնկրետ կա արդեն հանձնարարական, որպեսզի իրենք մտածեն նաև վարչական դուժերի մասին, որովհետև դա մեզ համար շատ կարևոր է հետագայում համայնքները ավելի մաքուր պահելու համար։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը համապետական շաբաթօրյակի ակտիվությունից զգոհ է, մարզի բոլոր համայնքներից քաղաքային թե գյուղական ժամ առ ժամ տեղեկատվություն է փոխանցվում մաքուր ու բարեկարգ միջավայր ունենալուն ուղղված ծրագրերը կյանքի կոչելու համար։ Յուրաքանչյուրն իր օրինակով պետք է ցույց տա մաքուր Հայաստան, մաքուր մարզ, մաքուր բակ ու այգի ունենալու իր ցանկությունը։ Իր նմանատիպ ցանկությամբ է միանում այս նախաձեռնությանը։ Յուրաքանչյուրս մեր օրինակով կարող ենք օրինակ ծավալ, ցանկացած բնակչի։ Եվ այս առումով, գիտեք, չենք նայում, տարածքը մասնավորեցված է, վարձակալությամբ տրված է, եւ այլը եւ այլը։ Մենք ամբողջ տարածքը մաքրելու ենք եւ վերահսկենք, որպեսզի այլևս չկեղտոտ։ Ստացած նման դաշտային աշխատանքները, այսինքն խոցընձի խոտ հավաքելու ինչ օքե հարազատ են, որտեղ տարիներ շարունակ գյուղում մենք զբաղվելու անասնապահությամբ զբաղվել ենք այս աշխատանքով։ Ինձ համար կարևորը մաքրությունն է, ինձ համար, երբ որ մենք միջման ժամին կամ առավոտյան երեկոյան շրջում ենք քաղաքի այս հրաշք հատվածում, ես յոգ սրտի ցավ եմ ապրում տեսնելով այն կեղտը, որը այն աղբը, որ թափում են մեր քաղաքացիները, առանց խղճի խայթի, առանց, ես նույնիսկ ինձ թույլ եմ տալի ասեմ, ամոթի զգացումի, որտեղ այստեղ գալիս են երեխաներ, այստեղ գալիս են կանայք, ի վերջո մեր քաղաքի հասարակությունը։ Իմ մասնակցությունը ես համարում եմ շատ կարևոր, եւ ընդհանրապես բոլորի մասնակցությունը, եւ ինչպես նախորդ շաբաթօրյակի ժամանակ ասի, այս շաբաթօրյակ հասկացությունը պետք է լինի ամեն օր, պետք է լինի ամեն ժամ, պետք է լինի ամեն օրը, ամեն մարդ պետք է գիտակցի, որ պարտավոր է իր պարտականությունն է նաև տարածքը մաքուր պահելը, իր տարածքը, իր քաղաքը, իր հայրենիքը, ի վերջո, եւ ես նորից եմ կրկնում, կառավարությունը չպետք է նախաձեռնի, այդ նախաձեռնությունը պետք է ամեն մարդու մեջ նստած լինի որպես անձ եւ անհատականություն։ Ամեն մեկս գոնե պետք է օրը մի չոփ վերցնենք, լուցկու մի չոփ վերցնենք, որ մեր քաղաքը մաքուր լինի։ Մեր տունն ենք մաքրում, մեր քաղաքն ենք մաքրում, ու լավ կլինի չկեղտոտենք այդքան շատ։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի, մարզպետի տեղակալ մաքուր Հայաստան ծրագրի իրականացման նպատակով ստեղծված հանձնաժողովի նախագահ Հովհաննես Թադևոսյանի եւ մի շարք այլ պաշտոնատար անձանց ուղեկցությամբ շրջեց մարզկենտրոնի մի քանի փողոցներով։ Առաջին կանգառը ֆիդայինների փողոցն է, պատասխանատուներն ասում են, տայիների պատմություն ունեցող այս հասցեից մի քանի մեքենա աղբ է արդեն տարվել, ու դա միայն օրվա առաջին կեսին։ Էլ ավելի ցավալի փաստ այս ճանապարհը Վանաձորի բուսաբանական այգին է տանում, իսկ տիրող գարշահոտը ափսոս սախացիկը չի կարող փոխանցել։ Անցուտ գետի հարակից տարածքում ենք, այստեղի շուրջ 10 մեքենա աղբ է դուրս բերվել։ Թվում է, թե եթե մաքուր Հայաստանը չլիներ, ամբողջ Տանձուտը իսկական աղբանոցի կվերածվեր։ 10 աղբատար մեքենա միայն օրվա առաջին կեսին։ Աշխատանքները շարունակվում են ոչ միայն ֆիդայիններում, նաև Չուխաջանում։ Ինչ է արվել, ինչ է արվում և ինչպես պետք է վերահսկողություն սահմանել։ Մարզպետը հանձնարականներ է տալիս, կառավարությամբ նախատեսմամբ էլ անգամ վարչական դուժեր են լինելու կարգազանցների համար։ Շուկայի հարևանությամբ ու 6-րդ դպրոցի
դպրոցի ետնամասում ենք ամպետ կարարկաներից մինչև կենցաղային աղբ։ Հայտնվել են դպրոցի պատերի տակ, բնակիչներն էլ որտեղ կամեցել են այդտեղ էլ թողել են աղբը։ Տրամաբանորեն քննարկվում է անկյուն տեղը եղել հարմար աղբ թափելու համար, իսկ այդ աղբարկը հարմարեցված չէ այս տեղանքում։ Չնայած որ շաբաթօրյակին այն ակտիվ մաքրվեց, բայց մաքրվելուց հետո անելիքն ավելի մեծ է, հանձնարական է տրվում մարզի ղեկավարի կողմից։ Հոբիտի բնակ չիմ ասել, որ արդեն սրանից հետո, ես աղբարկ է, աղբարկ է կարել է։ Հիվ աղբարկ էլ կարել է միածել տեղ աղբարկ։ Չէ դեպտի, բնակ չիմ։ Համապետական շաբաթօրյակին մասնակցելու համար մարզկենտրոն Վանաձորը բաժանվել է 5 վարչական տարածքի, ձևավորվել է 5 խումբ Մաքուր Հայաստանի շտաբի համար ստեղծված։ Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի պետի պաշտոնակատարը նշում է, որ քաղաքի գրեթե բոլոր հատվածներում աղբի կուտակումներ կան, այսպես կոչված ամենաներն է առանձնացնում։ Ուրեմն Վանաձորի կիրճում ունենք մեծ կուտակումներ, հիմա աշխատանքները ընթանում են, ունենք Թևոսյան փողոցի վրա շինարական աղբերի կուտակում, արդեն իսկ վերջացրել են, տարոն երկրորդ թաղամասում ունենք, հիմա շարունակվում են այդ աշխատանքները, գրեթե քաղաքի բոլոր հատվածներում էլ նման խնդիրներ կան։ Պատասխանատուի փոխանցմամբ անհրաժեշտ տեխնիկայի խնդիր Վանաձորը չունի, չունեն նաև մարզի այլ համայնքները, ինչը հեշտացրել է աշխատանքները։ Տաշիր քաղաքում էլ բավականին մեծ ակտիվություն կա եւ մասնակցության առումով եւ աշխատանքների իրականացման առումով, եւ մարդիկ եւ ձեռնարկությունները եւ կազմակերպությունները իրենց ակտիվ մասնակցությունը ցուցաբերեցին Մաքուր Հայաստան ուրեմն ծրագրի շրջանակներում իրականացվող աշխատանքներին։ Պապանյան, մոլորակ։